ասմեր, եթե Կարենին ուզես, ինձ կմոռանաս։ Այդ դրա համար որոշի ախորոս ընկերներից մեկի հետ կյանքս կապեմ։ 12 տարի ո՞նց էիք սրտում պահում այդ սերը։ Անջբելով։ 12 տարի հետո նայում եմ սպիտակած, փոխված։ Ու հավատս չի գալի, էլի, որ ինքը Կարենն է։ Սարքին սխալ հասկացել եք։ Ձավակս եմ ունենում։ Շատ ուրախ եմ դրա համար։ Մենք էլ մանավան սիրած ամուսնուց եմ ունենում։ 12 տարի կորցրեցի թե ես, թե կինս։ Մենք նորից իրար հետ ապրեցինք, մենք ապրանք էլ միջակ ինչքան ասնում։ Կիսաբաց լուսամուտներ այսօր Pan Armenian TV-ի եթերում։